Ողջույն սիրելի մարզասերներ, իմ զրուցակիցն է պրոֆեսիոնալ մարզի Գեղան Վարդանյանը, ով վաղ առավոտյան մեկնելու է Ռուսաստանի Դաշնության Օրենբուրգ քաղաք, որտեղ կմասնակցի M1 Challenge մրցաշարին։ Ողջունում եմ քեզ Գեղամ ջան, մաղթում եմ քեզ հաջողություն քո առաջիկա մենամարտում, եւ առաջին հարցը՝ դու դիտել ես քո մրցակցի մենամարտերը եւ ինչ կարծիք ունես նրա մասին։ Մրցակցիս մենամարտը դիտել եմ, փորձառու մարզիկ է նա, ունեցել է 20 մենամարտ։ Շատ լավ եմ պատրաստված այս մենամարտին։ Մարզումներս անցկացնում եմ Արֆայթինգ Ֆեդերացիայի լավագույն մարզիկների հետ, Անդրանիկ Կարապետյանի գլխավորությամբ, իմ գլխավոր մարզիչի Հայկ Ղուկասյանի հետ։ Շատ լավ եմ պատրաստված, չունեմ ոչ մի վնասվածք։ Արդեն ունես 4 պրոֆեսիոնալ մենամարտ, որտեղ հաղթել ես 4 մենամարտերում, այսինքն Արմևսի քառակի չեմպիոն ես։ Որքան ժամանակ է ինչ մարզվում ես ընդհանուր մենամարտերով։ Մարզում եմ 15 տարեկանից, մարզվել եմ քաղաք Էշմիածնում։ Սկզբից ֆուտբոլ եմ պարապել, բոքս եմ պարապել, հետո սպորտս փոխեցի, մտա MMA, սիրողական էի մարզումներս անցկացնում։ Հայկ Ղուկասյանը հնարավորություններ տվեց Արմևսի միջազգային մենամարտերին մասնակցել, իմ մոտ շատ լավ ստացվեց դա։ Ու արդյունքը տեսնում ենք արդեն։ Գեղամ ջան, ինչ կասես քո հակառակորդին։ Գնում եմ միան հաղթանակի, հաղթանակս նվիրելու եմ բոլոր մեր հայ ազգին, ամեն ինչ լավ է լինելու։ Շնորհակալություն, իմ զրուցակիցներ, պրոֆեսիոնալ մարզի Գեղամ Վարդանյանը։